Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի Վարդանյանը տարեսկզբում միասնյա սեփականության իրավունքով մեկ բնակարան է ունեցել Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ 2020-ի ընթացքում որպես եկամուտ նա ստացել է 9.395.780 դրամ աշխատավարձ ազգային ժողովից։ Տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել է 998 եվրո և 173.505 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել են 1500 դոլար, 1400 եվրո և 400 000 դրամ։